Չեմ գիտեմ, նախ ես հարցուցած եմ, թե մենք ինչու համար շրփոքյով գլեցվին կամ պետք է որ լեցվին։ Ինչ է օգուտը։ Եթե նախ ես չես հարցուցած, եթե նախ ես չես մտածած, բա համ այս հարցումի մասին մտածե։ Ինչու համար մենք շրփոքյով գլեցվինք։ Փնագությունը բավարար չէ։ Պետք է ավելի խորուն երթանք մեր հարաբերության մեր շրփոքին հետ եւ ավելի լեցվինք իր ներգայությամբ։ Անշուշտ նախ բադվերը այս մեկը պետք է ունենք բազմաթիվ օժնություններ կան, օգուտներ կան շրփոքյով լեցվելու, բայց այսօր միայն մեկ օգուտի մասին պիտի խոսենք, այս հատվածը, որ պիտի գարթամ, ծանոթ հատված է, բոսարակյալ գբացադրե Եփեսոսի եկեղեցին նպատակը, թե ինչու ուզե որ շրփոքյով լեցվին։ Անհնար է որ թվերքին շրփամեն։ Գսե չթաթարեցած ցեզի համար կողություն մատուցանել է ցեզի իմաղոտներուս մեջ հիշելով, որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոսին Աստվածը Փառած Հայրը դա ցեզի իմաստության ու հայտնության հոգին իր գիտությունովը, որպեսի սրդերնուտ աչկերը լուսավորվելով գիտնակ, թե ինչ է անոր ցեզի գանչելուն հույսը ու ինչ է անոր ժառանգությանը պարքին ջոխությունը սուրբերուն մեջ, եւ ինչ է իր զորության կերազանց մեզությունը հավատացյալներուս մեջ, իր գալող զորությանը քուրձարտությունովը։ Բոսարակյալ գաղոթե Եփեսոսի հավատացյալներուն համար, որպեսի անոր շրփոքյով լեցվին եւ գնգարակրե դամ գամբանե շրփոքին, որպես իմաստության եւ հայտնության հոգի, մակտիրներեն անուններեն մեկն է շրփոքին։ Ուրեմն այս հատվածին համաձայն շրփոքյով լեցվելու նպատակներեն մեկը լուսավորվելն է, լուսավորվել շրփոքին գլուսավորե, շրփոքին բաշտոններեն մեկը, բարդականություններեն մեկը հավատացիներուն ցանկեններս չափազանց կարևոր անշուշտ բաշտոնը եւ բարդականությունն է լուսավորել շրփոքին գլուսավորե։ Երկու հիմնական կաղապարներ կան, ամփոփ կերպով գուզեմ ձեզ հետ բաժնեցնել այսօր այս վերնակրին տակ, այբ լուսավորելու ներողություն, այբ լուսավորելու կարևորությունը։ Ուրեմն շրփոքին բաշտոններն մեկը մեր սրդերը լուսավորել, մեր հոգիները լուսավորել, ինչով լուսավորել, աստվածային ճշմարտություններով, այսինքն հայտնել այդ բաները, որոնք մեզ համար ձածուկ են ազո խոսքեն եւ անձին մասին։ Հետեւաբար մեզ կհասկացնե գոգնե, որ մենք ըմբռնենք եւ իմանանք այդ ճշմարտությունները, ոչ թե միայն մտքով հասկանանք, հաբա մեր սրտի մեջ ճաշակենք փորձարար այդ ճշմարտությունները։ Մտքի մեջ հասկանալը բանն է, սրտի մեջ զայն այդ ճշմարտությունը ըմբռնելը, իմանալը, ճաշակելը ուրիշ փորձառություն է։ Այս հատվածի մեջ օրինակաբար Բոսարակյալ գսե իր պապական է, որ շրփոքյով լեցին, որպես իմանան, ինչ պիտի իմանան, որպես հավատացյալներ իմանան, գիտան, թե ինչ ժառանգություն ունին իրենք, հոգևոր ժառանգություն, որպես քրիստոնյաներ, որպես ազոզավակներ, որպես ազոզավակներ պետք է որ գիտան, թե ինչ է իրենց աստվածային գոչումը, աստվածային կարողությունը եւ այլն, եւ այսպես գարկմը ճշմարտություններ գիշը։ Հավատքի ցանկին հիմնական նպատակը, հոգևոր ցանկին հիմնական նպատակը գիտենք, չէ՞, անոնք որոնք աշակերտական մասնակցած են գիտեն Հիսուսի նմանել է։ Մենք գսկսինք մեր հավատքի ցանկը աշխարհությամբ եւ գշարնագենք, մինչեւ երգենք հասնենք, մեր հիմնական նպատակը Հիսուսի նմանել է իր աստվածային եւ մարդկային հատկանիշներու մեջ։ Անալ շրփոքին այս մեկը գարելի չէ բացարձակ կերպով։ Ինչպես կլինա քոզնականորեն, շրփոքին գուկա եւ գլուսավորե մեր սրդին եւ հոգին աչքերը, եւ գսկսենք այդ ճշմարտությունները տեսնել։ Երբ տեսնենք, գսկսենք փոխվել եւ գամած կամած Հիսուսին նմանել։ Եթե մենք գարթանք ազո խոսքը, լոկ
մտային գիտելիք հավաքենք, այս մեկը կարևոր է, պետք է անենք, բայց այս մեկը մեզ չի փոխեր։ Մեր գիտելիքները գավելցնե, շատ բան գիտնանք, բայց մեր կյանքը չի փոխվի։ Մենք Հիսուսի չենք նմանիր։ Գփոխվինք, երբ այդ ճշմարտությունը մեր մտքեն սրտին գիշնե։ Ինչպես կլինի այս գործողությունը Սուրբ Օքին գնե։ Սուրբ Օքին գլուսավորե մեր սրտին աչքերը, դակ մտարկման ուտունը մեջ անշուշտ մտքին աչքերը։ Եվ գփոխվինք եւ գսկսինք Հիսուսին նմանել։ Մենք դբրոցը աշակերտները շատ լավ գիտեն, շատ գիտելիքներ գսորվին։ Մանավանդ բրովեն եւ բակալորիան։ Ոչ թե միայն շատ է, չափազանց շատ է եւ զզվելիք է։ Իմ աշակերտներուն ծավերը հիմա պիտի չիպանանք։ Այս գիտելիքները գսորվին աշակերտները, բայց բացարձակապես այս գիտելիքները, դեսական գիտելիքները կյանքերը չեն փոխեր։ Չես տեսնել, որ մեկում կյանքը բարելավվեցավ։ Չես տեսնել, որ մեկը նկարակրի դեր եղավ։ Որտեղ նկարակիրը չի փոխեր։ Երբեք։ Ուրեմն, լուսավորելու կարևորությունը, երկրորդ գաղափարը, հիմնական, որ պիտի բաժնեցիմ, լուսավորելու հանգրվանները։ Ուրեմն, մենք պիտի լուսավորվինք Սուրբ Օքին օգնությամբ, ճշմարտությունները պիտի մեզ հայտնեն Սուրբ Օքին, որպեսզի մենք փոխվենք։ Շատ կարևոր է։ Առանց անոր Հիսուսի նմանել չկա։ Լավ, ի՞նչ են հանգրվանները, կորզնականորեն, ի՞նչ են։ Լուսավորելու գործողությունը հիմնական, իմ գարձիկով, երեք հանգրվանները կգազմվի։ Երեք հանգրվաններ ունի, հաջորդ ապար, մեկ, երկու, երեք։ Մեկը մագերեսային, երկրորդը ավելի խորունկ, եւ երրորդը, երբ որ գադարվի, իր ամբողջությանը կհասնի։ Լիագադար լուսավորում գլա։ Ամբողջական, եւ այն ադեն է, որ մեր դանկը կփոխվի։ Ինչ են հանգրվանները, մեկը կապար ունի։ Ինչ են լուսավորելու հանգրվանները, մտածած եք նախաբես, չեք մտածած, շատ լավ։ Առաջինը, հասկացնել։ Ուրեմն Սուրբ Օքին երբ գհայտնե, Սուրբ Օքին է որ գլուսավորը, առաջին մագարտակը, առաջին հանգրվանը լուսավորելու գործողության մեջ գհասկացնի։ Գհասկացնի, այսինքն գհստակացնի քրվածը։ Դուն Սուրբ Օքին օգնությամբ երբ գգարտաս, գսկսիս հասկանալ քրվածը։ Արաքարակ միտածնի մանշուշտ, երկրորդ հանգրվանը հասկանալեն մեջ կա երկրորդ հանգրվանը, գհամոզե։ Գհամոզե, այսինքն ընդունելի գտարցնե այդ քրվածը։ Գնցունիս, որ այո, համացայն եմ։ Երրորդ հանգրվանը հաստատել։ Գհասկնաս այո, վերջ գհամոզվիս այդ քրվածին, եւ երրորդ, եւ վերջին հանգրվանը իր լրումին գհասնի այդ լուսավորումը, եւ որ գհաստատե հաստոդումի հանգրվանին գազ։ Գազտադե, այսինքն գամբրավնթե եւ մնայուն գթարցնի այդ քրվածը քու կյանքիդ մեջ։ Աստեցիկ հետ կծկե քու ներաշխարհիդ մեջ այդ կարծածած ճշմարտությունդ։ Սրդիդ մեջ գամբրավնթվի, քու անստավորությանդ մեկ մասնիկը գլա այլևս։ Այն ադեն ցունալ գանցածանաս, շուրջիներ դալ գանցածանան, որ քու վարմուկներ դս սկսած է փոխվել։ Եվ այսպեսով դուն ամեն օր գլուսավորվի Սուրբ Օքին միջոցով։ Ոմանք գուքան եւ առաջին հանգրվանի մեջ կգենան, գհասկանան եւ ավելի խորունը չեն երթար։ Այդ լուսավորելու գործողությունը չան փոխչանար, չի հասուննար։ Ոմանք երկրորդին ասեն, առաջինին ասեն, երկրորդին կով կգենան, իսկ ոմանք քիչեր երրորդին կհասնեն։ Անշուշտ պայման չէ, որ ժամեր դեպի գրնալած 5 վարգանվա մեջ դեղի ունենա։ Երբ մենք ասո խոսքը գարցանք եւ գաղոթենք, այս մեկը դերի գունենա։ Լավ, այս մեկը փորելա, գիտեք ինչ կսկակ, փորձարապար փոփոխություն մգսկակ։ Նախ ներսդ այսպես չեմ սկացում գունենաս, գսկաս որ քու մեջ այդ բանը եղավ, երբ որ ադի գարտացիր, գսկաս որ աս քրվածը քեզի համար էր, հատուկ մխիթարություն մգսկաս, սիզդ գփրանգի այսպես։
փոփոխություն մը գսկաս։ Տերևս գազադակրվիս որոշ գաբանկեմը, տերևս ներքին բժշկություն մը գվայրես վերքիմը, տերևս որոշ օրնություն մը գվայրես, վարմուկներդ կսկսին փոխվել, խոսվածքդ կփոխվի, նայվածքդ կփոխվի, հակվածքդ կփոխվի, ամեն բանը կփոխվի, պարապանությունդ կփոխվի։ Շատ լավ, որև ժամանակ չի գա, մի քանի հաղթահարություն ասեմ, թեև շատ կարևոր նյութ է, ինչ է մեր ցերը այս գործողության մեջ։ Մենք խոսեցանք Սուրբ Օգին լուսավորումի մասին, այս մեկը Սուրբ Օգին գնե, գնե, եթե տուն կուտերդ ընես, եթե տուն պատրաստ ես, ինչ է կունելի գդ, երկու գարջ ամպոպ քայլեր պիտի առաջարկեմ, որպեսզի այդ լուսավորումը գիսավարտ չմնա։ Առնվազն երկու բան, առաջինը գարտալետ առաջ, աղոտ է եւ սրդանց խնդրե, սրդանց բառը մի օրնակ, աղոտ է եւ սրդանց խնդրե դերոճում են, որ Սուրբ Օգի են, որ փանա կու սրդիտ աչկերը, որպեսի դեսնես։ Ուրեմն առաջինը ինչ է եղել, գարտալեն առաջ ինչ պիտի ենք, պիտի աղոթենք սրդանց Սուրբ Օգին, մի դեսենք, որ ով դեր, դեր է որովհետև, բաց իմ սրդիս աչկերը, որպեսի օրենքդ մեծամեծ բաներ տեսնեմ, հրաշքներ տեսնեմ, բաց իմ աչկերս։ Մենք հոգի աչկեր ունենք, ինչպես ֆիզիկական աչկեր ունենք, այդպես հոգի աչկեր ունենք, երբեմն կկոցվին, երբեմն կդգարանան, բայց Սուրբ Օգին գոգնե, որպեսի բացվին եւ զորանան եւ տեսնենք։ Երկրորդը, այս աղոթքի վերջ մինչ կգարտաս, հանձնվի Սուրբ Օգին իր դված հայտություններուն, որովհետեւ Սուրբ Օգին կխոսի, ցայ մը գլսես, բաթյեր մը գտեսնես, լուսապանություն մը գտեսնես, աղոթե եւ հանձնվիր իր ցայնին, եւ նայ Սուրբ Օգին քեզ ինչ կսե։ Գկաչարեմ քեզ, որ այս մեկը ընես քալիկ օրերում, կու մենիկ բայիտ մեջ, անստակետ բաշտամունքիտ մեջը, այս երկու բարս քայլերը, եւ անոր հիանալի դարբերությունը պիտի տեսնես կու գյանքիտ մեջ, հիանալի արդյունքները պիտի տեսնես, վերջը ինչ պիտի տեսնես, գիտես, ուրիշներուն ալ պիտի քաչալերես, որ իրենք ալ, ուրիշ հավատացյալներ ալ այս նույն բանը ընեն եւ իրենք ալ օրհնվին։ Ամեն, ամեն, մենք գլուխները խոնարհեցնենք եւ ասենք, ով դե շնորհակալ ենք, որ մեզ այսօր կու խոսքեդ այս ճշմարտությունը բացադրեցիր, հստակացուցիր, օգնե, որովհետեւ ոչ թե միայն հասկանանք այս ճշմարտությունը, հապա նաև այսօր գաղութենք, ով Սուրբ Օգի ասված մեզի համոզես, այս ճշմարտությունը համոզիչ դարձնես մեր սրդին մեջ, մեր ներաշխարհին մեջ, եւ մանավանդ, մանավանդ օգնես, որովհետեւ այս ճշմարտությունը, որ կու փափակրդ է, մեր սրդին, մեր ներաշխարհին, մեր հոգևոր կյանքին, մեր հավատքի կյանքին անբաժան մասնիկը ըլլա Հիսուս Քրիստոսի անունով, ով դեր մինչ կգարթանք եկու մեզ հայտություններ դուր, մինչ կաղոթենք, մինչ կփարապանենք մեզ հայտություններ դուր, մինչ կու կահիտ կմոդենանք, քեզ գտիդենք, քեզ գբաշտենք, քեզ գմեծարենք, ով Սուրբ Օգի ասված, բաց մեր սրդին աչքերը, որպեսի տեսնենք արքայից արքան, քահին վրան, փառավոր գերբով։ Հալելույա, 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 շնորհակալ եք ով դեր, ով Սուրբ Օգի ասված այս ճշմարտությունը այսօր որ լսեցինք, հաստատե մեր սրդերում մեջ, Հիսուսի անունով աղոթեցինք, ամեն, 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 ամեն,